Սիրելիներս ողջույն, կրկին հանդիպեցին, ուրախ եմ, որ կրկին ձեզ հետ եմ։ Այսօր պատրաստելու եմ շատ համեղ, հետաքրքիր դոնդողներ, իմ հետևորդների խնդրանքով։ Իմ սիրելի հետևորդներից Կիմ Ասագեյանը և Բեժանյան խնդրել եմ, որ պատրաստեմ արագ պատրաստվող դոնդողի տարբերակ։ Այսօր կպատրաստեմ երկու տարբերակ, կպատրաստենք կաթով և սովորական տնական կոմպոտով։ Հուսով եմ ձեզ դուր կգա, սկսեցինք։ Ինչ է հարկավոր մեզ դոնդող պատրաստելու համար։ Առաջին հերթին մեզ հարկավոր է ժելատին, այսինքն դոնդող։ Մեզ հարկավոր է կաթ, կոմպոտ, շաքարավազ և ջուր։ Արդեն ամառ է և ինչպես գիտեք, մեր արարատյան դաշտավայրում շատ համեղ մրգեր կան, հատապտուղներ կան, սեզոնը արդեն բացվել է, հենց այս դոնդողը մեզ ամառը կզովացնի և կզարդարի մեր սեղանները։ Ես վերցրել եմ ելակ, քանի որ արդեն կեռասը նույնպես հասել է, ցանկանում էի պատրաստել կեռասով, բայց փոքրիկներս խնդրեցին, որ պատրաստեմ ելակով։ Այդ իսկ պատճառով այսօր կպատրաստեմ ելակով։ Ես ամեն չափաբաժնի համար վերցրել եմ 20 գրամ դոնդող, երկու ամանով, քանի որ պատրաստելու ենք երկու տարբերակ։ 20 գրամ դոնդողին կավելացնեմ 100 գրամ ջուր։ Խառնենք և թողնենք, որպեսզի մեր դոնդողը հասունանա։ Տարբերակին ևս կլցնենք, որպեսզի հավասարաչափ երկուսն էլ հասունանան և պատրաստ լինեն։ Ասեմ, որ ես օգտագործում եմ կիլոգրամով գնված դոնդող, շատ գոհ եմ արդյունքից, շատ լավն է, շատ արագ հասունանում է։ Մինչ դոնդողը կհասունանա, պատրաստենք առաջին տարբերակը։ Առաջին տարբերակի համար վերցնում ենք 1 լիտր կաթ, լցնում ենք կաթսայի մեջ։ Ասեմ, որ կաթը նախօրոք արդեն եռացրած է, պատրաստ է, ավելացնում ենք 150-ից 200 գրամ շաքարավազ, ըստ ցանկության, ըստ նախասիրության, եթե քաղցր եք սիրում, լցրեք 200 գրամ, ինչպես ես։ Շաքարավազը լցնելուց հետո դնում ենք գազօջախին և հասցնում ենք այն աստիճանի, որ արդեն շաքարավազը հալվել է և մեր կաթը լավ տաքացել է։ Վերցնում ենք համապատասխան աման, ինչի մեջ պետք է պատրաստենք մեր դոնդողը։ Հեռացնում ենք ելակի պոչերը և գեղեցիկ տեղադրում ենք ամանի մեջ։ Ահա, կաթը արդեն բավականին տաքացավ, շաքարավազն էլ լուծվեց, հիմա հարկավոր է ավելացնել դոնդողը։ Դոնդողը, ինչպես տեսնում եք, արդեն հասունացել է, հարկավոր է ավելացնել կաթին և արագ-արագ խառնել, որպեսզի հալվի, լուծվի կաթի մեջ։ Կթողնենք, որպեսզի կաթը մի փոքր սառի, հովանա, այնուհետև նոր կավելացնենք ելակներին, որպեսզի ելակները չխաշվեն։ Այդ ընթացքում կպատրաստենք մյուս տարբերակը։ Մյուս տարբերակի համար կրկին վերցնում ենք համապատասխան աման և ելակները շարում ենք ամանի մեջ։ Ասեմ, որ այս տարբերակը ստացվում է շատ արագ, շատ որակյալ, ընդամենը տևում է 2 րոպե։ Ահա, ելակները շարեցի, վերջացրեցի, հիմա հարկավոր է հալեցնել դոնդողը։ Դոնդողը կդնեմ միկրոալիքային վառարանը և կթողնեմ, որպեսզի հալվի։ Եթե չունեք միկրոալիքային վառարան, կարող եք հալեցնել գոլորշու վրա։ Ահա, ինչպես տեսնում եք, ժելատինը ամբողջովին հալվեց, ավելացնում ենք կոմպոտին։ Խառնելուց հետո արդեն մեր օշարակը պատրաստ է,
Եթե չեք ցանկանում պատրաստել կոմպոտով, կարող եք սովորական օշարակ պատրաստել եւ ավելացնել դոնդողը։ Քիչ-քիչ ավելացնում ենք ելակների վրա։ Լցնում ենք այնքան, մինչև ծածկի ամբողջովին ելակներին։ Անցնենք երկրորդ տարբերակին, արդեն կաթը սառեց, քիչ-քիչ ավելացնում ենք ելակների։ Ահա սիրելիներս, դոնդողի արագ պատրաստման երկու տարբերակ։ Ինչպես դուք եք ցանկացել, որ ցույց տամ արագ պատրաստման տարբերակ, եթե կցանկանաք, հետո ցույց կտամ գեղեցիկ, ինչպես կարելի է ձևավորել դոնդողը, ավելի գեղեցիկ եւ շքեղ դոնդողի տարբերակներ։ Հիմա կդնենք սառնարան եւ կթողնենք ողջ գիշեր, որ մնա։ Առավոտյան ցույց կտամ վերջնական տեսքը։ Սիրելիներս, արդեն անցել է 8-ից 9 ժամ, տեսնենք ինչպես է ստացվել մեր դոնդողները։ Ստացվել են շատ լավ, որակյալ, գեղեցիկ։ Շատ լավն է ստացվել երկու տարբերակներ։ Տեսանյութի սկզբում ասացի, որ պատրաստելու եմ երկու տարբերակ, բայց ինձ մոտ ստացվեց 3 տարբերակ։ Քանի որ մեր դոնդողը ավելացավ, ես ինքս չեմ սիրում թափել ոչինչ, սիրում եմ պատրաստել, եւս մեկ տարբերակ պատրաստեցի, երկու դոնդողը միացրեցի իրար։ Ստացվել է շատ գեղեցիկ սպիտակի եւ կարմիրի համադրությունը։ Այս պաղպաղակի ամանների մեջ ձևավորել եմ, ստացել եմ գեղեցիկ ժելեներ։ Դե ինչ, հիմա ինչ ենք անելու, հարկավոր է մեր դոնդողները հանել ամանների միջից։ Դրա համար մեզ հարկավոր է մի փոքր տաք ջուր, որպեսզի դոնդողը իջեցնենք ջրի մեջ։ Ես վերցրել եմ ամանով ջուր, տաք ջուր եմ լցրել, հիմա հարկավոր է ընդամենը 6-ից 7 վայրկյանով իջեցնել ջրի մեջ։ Շատ հարկավոր չէ թողնել, քանի որ ինչպես գիտեք, դոնդողը շուտ հալելու հատկություն ունի, այդ իսկ պատճառով, որպեսզի մեր այս ամբողջ աշխատանքը ջուրը չլցվի, ընդամենը մի քանի վայրկյան։ Վերջ։ Թողնենք, իջեցնենք մյուսը։ Քանի որ ամանը շատ հաստ է, 7 վայրկյան թողելուց հետո դուրս չի գալիս, ես թողեցի եւս 3 վայրկյան, ընդամենը 10 վայրկյան, հիմա տեսնենք, այ, ընգա, անհավասարաչափ դուրս եկավ, շատ սիրուն է։ Թանկագիններս պետք է նայեք ամանին, քանի որ կան ամաններ, որ բարակ են, երբ դնում ես 7 վայրկյան, շատ շուտ դուրս է գալիս։ Եթե ապակուց աման է եւ հաստ է, թողեք 10 վայրկյան։ Բայց այնպես արեք, որպեսզի հանկարծ նայեք, որ շատ չհալվի եւ չկորցնի իր տեսքը։ Ասեմ, որ ինձ շատ է դուր գալիս, երկուսն էլ շատ լավն է ստացվել, արագ, որակյալ, երկուսը չէ, 3-ը կներեք։ Շատ լավն է, կարող եք պատրաստել, վայելել ողջ ընտանիքով, ամռան շոգ օրերը զովացնել։ Հիմա կտրենք, տեսնենք ինչ է ստացվել, ես մի փոքր դանակը թրջել եմ տաք ջրով։ Շատ գեղեցիկ, ելակները գեղեցիկ երևում են, իսկ կատնային դոնդողը շատ գեղեցիկ եւ նուրբ, միաժամանակ նաեւ շատ համ է։
Ահա, սիրելիներս, այսօր էլ ստացանք այսպիսի նուրբ, շրքեղ, գեղեցիկ դոնդողներ, շատ լավն են, տեսեք որքան փափուկ, որքան լավ, ելակները գեղեցիկ, համեղ, հուսով եմ սիրելի հետևորդներ, ձեզ դուր կգա, դուք նույնպես կպատրաստեք, կվայելեք, կկիսվեք ձեր ընկերների հետ, այսօր էլ այսքանը, ցտեսություն, միշտ նոր հանդիպում։